Եթե մենք ապրեինք Հյուսիսային Կորեայում, պատերազմում պարտվելուց հետո բոլոր հրամանատարներն ու գեներալներն արդեն մահապատժի ենթարկված կլինեին։ Իսկ մենք ապրում ենք Հայաստանում, որտեղ նման զինվորականները ոչ միայն պատժված չեն, այլև իրենց չարացի համար մեղադրում են քաղաքական իշխանություններին։ Անշուշտ, քաղաքական իշխանությունների մեղքի բաժինը շատ-շատ է, և գիտեք ինչու։ Որովհետև Վազգեն Սարգսյանին ուրացողը ում ասես կդավաճաներ։ Ոնց կարելի էր նրանց պատերազմ վստահել, երբ նրանց ճնշող մեծամասնությունը բանակում զբաղված է եղել կոռուպցիայով։ Իրենք իրենց ձեռքն էին կտրելու, թե Նիկոլ Փաշինյանի Ազիզ Խաթր ախորժակի կորուստ էին ունենալու։ Իհարկե ոչ։ Բարձրաստիճան այդ սպաները երբեք էլ չեն ծառայել հայրենիքին։ Նրանք իրենց բացառիկ հաջողությունների համար պարտական են ոչ թե հայրենիքին, այլ կոնկրետ անձանց։ Իսկ երկար տարիներ քաղաքականության մեջ գտնվող Նիկոլ Փաշինյանը պարզապես չէր կարող այս մասին չիմանալ։ Ինչու՞։ Նա վստահեց այդ գեներալներին, ով խանգարեց Փաշինյանին բանակը թալանած առնետներին ձեռք չտալ։ Այս հարցերը թեև պարզունակ են, բայց պարզաբանված չեն։ Ով միջնորդեց փոստատար և գողականների սիրելի Արթուր Վանեցյանին նշանակել ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում, երբ այդ համակարգում աշխատում էին գեր պրոֆեսիոնալ և պատվախնդիր սպաներ։ Միթե կարելի էր նրանց այդ աստիճան ստորացնել Վանեցյանին նշանակելով նրանց ղեկավար։ Ում համար պարզ չէ, որ հեղափոխությունը ձախողվել է Արթուր Վանեցյանի շնորհիվ։ Առաջնայինը երկրորդականից սահմանազատող պաշտոնաթող գեներալը իր բան ու գործը թողած 6 միլիոն կաշառքների սխեմաներ էր բացահայտում։ Բայց ինչու՞ չբացահայտեց, ով էր բռնել նրա ձեռքը։ Կամ տուշոնկաներ էր հայտնաբերում ու իրեն համարում երկրում թիվ 1 հարց լուծողը։ Ինչևից է, չէ՞ որ մի օր գալու է նաև նրան պատասխանատվության ենթարկելու ժամանակը։ Միթե կարելի էր ձախողել դատաիրավական բարեփոխումները։ Ո՞վ է դրա պատասխանատուն։ Սա ամենակարևոր հարցերից մեկն է։ Իմ դժգոհությունը դատարանների անարդարացի վարքագծի մասին միշտ եմ արտահայտել։ Ո՞վ էր վարչապետին համոզել, որ դատարանի դռները շրջափակելով արդարադատություն են իրականացնում կամ վերականգնում։ Եթե այդ ակցիայի հեղինակը արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանն է, ապա նա վաղուց պետք է հրաժեշտ տված լիներ նախարարի պաշտոնին։ Այսօր Ռուստամ Բադասյանը լրջագույն մարտահրավեր է դատաիրավական համակարգի բարեփոխումներն իրականացնելու ճանապարհին։ Նա լրջագույն սպառնալիք է բոլոր ժամանակների ամենամեծամիտ և ամենաանկարող արդարադատության նախարարն է, ում հարգելի միջնորդություններով վարչապետը շաունակաբար նշանակել և նշանակում է իրավական ոլորտի բարձրաստիճան պաշտոնյաների։ Այս երիտասարդ տղան բացառիկ անխիղճ է։ Նա ունակ է ամբովանդակ մտքերով բռնաբարել իրեն լսող ցանկացած անձի լսողական օրգանները։ Շուրջ 3 տարի նա ուղակի դրսևորել է անգործություն և դեռ դյուրահավատներին ազնիվ խոսք է տալիս կառուցել որակյալ դատաիրավական համակարգ։ Սկանդալային և ոչ պրոֆեսիոնալ իրեն դրսևորեց նաև նախկին կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարը։ Սույն մեծամիտը, ով աներկբա համարվում է ԼԳԲՏ-ի համայնքի ներկայացուցիչների կուրքը, քանդեց ամեն ինչ և սարքեց ոչինչ։ Նա իրեն հրճակեց հեղափոխության սիմվոլներից մեկը և հասարակությանը վստահեցրեց, որ ինքն անձեռն մխելի և անփոխարինելի պաշտոնյա է։ Այսօր եթե Հայաստանում գտնվի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի ոլորտի որևէ ներկայացուցիչ, ով գետ 1 դրական խոսք կարտահայտի Արայիկ Հարությունյանի գործունեության մասին, ուրեմն ես կհամարեմ, որ անդառնալիորեն կորցրել եմ բանականությունս։ Առողջապահության նախարարի մասին շատ եմ ասել։ Անհապաղ պետք է դուրս շպրտել այդ նախարարությունից։ Հետգրություն։ Հաճախ են ընկերներս հարցնում, գոհ ես իշխանություններից, Նիկոլ Փաշինյանի գործունեությունից։ Ոմանք ինձ անգամ մեղադրում են ոչ օբյեկտիվ լինելու մեջ։ Ես կյանքում, առօրյայում մաքսիմալիստ եմ։ Ամեն ինչում և ամեն ինչի մեջ ձգտում եմ առավելագույնի։ Ինձ համար չկան աննվաճ բարձունքներ։ Իսկ հիմա ըստ էության։ Երբ Սերժ Սարգսյանն ինձ առաջարկեց դատախազի պաշտոնը, հստակ պահանջ առաջադրեց լինել արդարացի և անկաշառ։ Ստացավ իմ դրական պատասխանն ու նշանակեց. Արել եմ ոչ թե ինչքան կարող էի,
այլ արել եմ առավելագույնը։ Իմ որոշումներում և սկզբունքներում միշտ մնացել կայուն։ Հպարտությամբ պահել եմ խոստումը, իմ անունը ոչ ոք չի կարող կապել կոռուպցիայի հետ։ Ինչևից է, Նիկոլ Փաշինյանը եղել է 4-րդ իշխանության ներկայացուցիչ և հատկապես վերջին տարիների ընթացքում ակտիվ ներգրավված է եղել բոլոր քաղաքական գործընթացներին։ Ըստ որում, ենթարկվելով տարաբնույթ հալածանքների և զրկանքների, նա զարմանալիորեն չի հրաժարվել պայքարելուց։ Նրա ամեն մի ելույթը, խոսքը բխել է ժողովրդի սրտից և հոգուց։ Անգամայն ժամանակվա իշխանության որոշ ներկայացուցիչներ տարբեր շրջանակներում խոսում էին, որ Նիկոլի ասածը ճշմարտություն է։ Հետգրություն։ Իսկ հիմա կարևորի մասին։ Արդյոք սխալներ կամ ձախողումներ կան վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքում։ Իհարկե կան, և զարմանալի կլիներ, եթե չլինեին։ Աշխատող յուրաքանչյուր մարդ կարող է սխալվել, ուղղել իր սխալներն ու շտկել բացթողումները։ Այս համատեքստում Փաշինյանն ունի թե սխալներ և թե բացթողումներ։ Սակայն առավել քան վստահ եմ, որ նա վարչապետի պաշտոնում չի զբաղվել կոռուպցիայով։ Այդ մասին բացեի բաց հայտարարեց նաև ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենի պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը պաշտոնանկությունից հետո։ Չնայած չարաբաստիկ ձայնագրությանը, առավել քան վստահ եմ, որ ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը և ոչ էլ Նիկոլ Փաշինյանը Արցախը չեն վաճառել թշնամուն։ Պարզապես ներքաղաքական անկայունությունից օգտվելով թշնամին Թուրքիայի օգնությամբ կարողացավ ժամանակավորապես որոշակի հաջողությունների հասնել։ Հետգրություն։ Ես անկեղծ բարձրաձայնում եմ, որ Փաշինյանի գործունեության հիմնական բացթողումն ու սխալը եղել և մնում է ոչ պրոֆեսիոնալ, անտեղյակ և մեծամիտ թիմակիցներին պատասխանատու պաշտոնների նշանակելը։ Իսկ ինչ վերաբերվում է բարձրաստիճան զինվորականների կոչերին և հայտարարություններին, ընդամենը ասեմ. «Սելը ճռալու տեղը սելվորն է ճռում»։ Միշտ այդպես է լինում, երբ մարդը կորցնում է բանականությունը, երբ նա աշխատում է ոչ թե ապրելու, այլ ապրում է թալանելու համար։ Նա իր փոխարեն միշտ էլ մեղավորներ կգտնի։ Գրում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանիելյանը։